Արդյոք դուք ակնկալում էիք, որ ձեր վարչապետ առաջադրվել է և ընտրվել է հասարակության մի մասի մոտ բողոք և դժգոհություն կառաջացնի։ Դիք հասարակություններում ոչ միայն հայկական դժգոհությունները միշտ էլ առկա են։ Մեր նման երկրներում բնականաբար այդ դժգոհությունները ավելի սուր են, ավելի շատ են, որովհետև ցավոք սրտի դեռևս կենսամակարդակը հնարավորություն չի տալիս մարդկանց բավարարելու իրենց, չասեմ բոլոր ցանկությունները, գոնե միջին չափով ցանկությունները։ Եվ այստեղ խնդիրը դժգոհությունների մեջ չէ և ոչ էլ բողոքների մեջ։ Այս ամբողջը հասկանալով դուք ինքներդ եք նկատել, թե տարիների ընթացքում ինչքան ենք մենք մեծացրել հնարավորությունները քաղաքացիների իրենց բողոքը արտահայտելու, իրենց դժգոհությունը արտահայտելու։ Արդեն տարիներ շարունակ Հայաստանում որևէ արգելք չկա, որևէ ձևով, բացառությամբ ոչ խաղաղ ճանապարհով իրենց դժգոհությունը արտահայտելու։ Եվ կարծում եմ, որ դա և իշխանություններին է օգուտ, և այդ մարդկանց է օգուտ։ Խնդիրը այլ հարցությունում է, թե որքանով են այդ դժգոհությունները կամ մարդկանց բողոքները արտահայտվում օրենքին համապատասխան ձևով։ Երբ որ դա ամեն ինչը համապատասխանում է օրենքին, բացարձակապես մենք որևէ խնդիր չունենք։ Հասկանալով հանդերձ, որ իրենց բողոքի արտահայտումը ձևը ես նկատում եմ, հանրավանքներ, երթեր և այլն, ինչ որ չափով պետք է սահմանափակեն այլ քաղաքացիների և հասարակության իրավունքները և ազատությունը ինչ որ չափով հա տեղաշարժվելը և այլն, կա սահման, որ չպետք է անցնի։ Սա է խնդիրը։ Այսինքն և իրապահ մարմինները, և իշխանությունները, և մնացած քաղաքացիները, ովքեր չեն մասնակցում բողոքի ակցիաներին, ինչ որ կերպ, այսպես իրենց մի քիչ երևի նեղված, բայց համակերպում են այդ մտքի հետ, բայց երբ որ մի քանի հարյուր հոգի կամ նույնիսկ մի քանի հազար հոգի անցնում են խաղաղ ցույցով նախատեսված այդ շեմը և սկսում են խանգարել, ուղղակի անհամաչափ ձևով խախտել ուրիշների իրավունքները, այստեղ հարց է առաջանում։ Եվ հարց է առաջանում, թե ինչու ծնողները պետք է անհանգստանան երեխաներին դպրոց ուղարկելու։ Թե ինչու ես աշխատավոր մարդս պետք է գործից ուշանամ 2-3-4 ժամ, միայն այն պատճառով, որ ինչ-որ մարդիկ ցանկանում են երկրում անկայունություն ստեղծել։ Մի քանի տասնյակ մարդիկ որոշել են անպայման երկրում անկայունություն ստեղծել։ Սա է խնդիրը։ Հիմա վստահ եմ, որ ձեր մտքում հարց է առաջանում, բա այս իրավիճակը ինչքան է շարունակվելու։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը, իմաստուն ժողովուրդը, և այսպիսի պարագաները միշտ ճիշտ որոշումներ է կայացնում։ Եվ հա այդ իմաստնությանն ենք մենք ապավինում։ Տեսնում եք, թե այս օրերի ընթացքում իր ապահ մարմինները որքան զուսպ էին։ Ուղղակի չէի ցանկանա, որպեսզի այդ անհամաչափությունը այնքան խախտվեր, որ իր ապահները ստիպված լինեն արդեն հարկադրանքի միջոցներ կիրառել։ Սա է ամբողջը։ Որևէ ցանկություն չկա հարկադրանքի միջոց կիրառելու, բայց չի կարող երկրում տիրել ամենաթողության իրավիճակը։